ես Լևոն Տեր-Պետրոսյան հանցագործի իրավական գնահատական, ով ինչ ուզում է թողասի, քանի Լևոն Տեր-Պետրոսյան իշխանության վրա մեզ ամեն փորձանք գալու է, նա ծառայել ծառայում ու պետք է ծառայի թշնամուն, ու նա ուրիշ նպատակ չունի։ Եթե մենք այդ տարածքները բնակեցնենք 4000 ադրբեջանի փախստականներով, մենք քարի մուտքին կասենք, ադրբեջանի հայերը փախել են իրանց կառավարությունից, եկել ապրում են այդ ազատագրված տարածքներում, և այնտեղ կունենանք հսկայական զանգված, հսկայական հայ զանգված արդյունաբերություն, կստեղծենք ամեն ինչ, ոչ թե կավերենք, որ ժողովրդին փախստական կդարձնենք։ Հիմա ուզում եմ ասել, եթե մենք այսօր, այդ ես չեմ ասում, հարգելի ժողովուրդ, 15-րդ դարեր մի ռուս մտավորական ասել, Ղարաբաղը Հայաստանի միջնաբերդը, կա Ղարաբաղ, կլինի Հայաստան, չկա Ղարաբաղ, չլինի Հայաստան, խելքներիդ գլուխ հավաքեք ժողովուրդ, դուք երբեք մի մտածեք, որ մենք Ղարաբաղը տալով պրծնում ենք, այս սա ինչ-որ քորտեսություն է, ապուշտեսություն է, առանց Ղարաբաղի հայ ժողովուրդը չի կարող գոյատևել, հանձնեցին Ղարաբաղը։